Պետության 15 տարին ամփոփվեց 15 բարի մեջ։ Գյումրու քաղաքապետարանի Պիոներ պալատի Անի պարային համույթը մեծ ճանապարհ է անցել։ 1999-ին հիմնադրված համույթը սկզբում գործել է ազգային գեղագիտական կենտրոնում եւ կրել Անդրանիկ անունը։ Այն ղեկավարել է Սուսաննա Փահլևանյանը։ 2003 թվականից խմբին միացել է նաեւ Սենիկ Խուբեսարյանը, ով այժմ համույթի գեղարվեստական ղեկավարն է։ Մեծ ձեռքբերումներ ու հաջողություններ է գրանցել համույթը։ Անցած ուղին դժվար ու պայքարով լի է եղել։ Յուրաքանչյուր խոչընդոտ թաղթահարվել է, ինչի շնորհիվ խումբը հիմա մեծ հրճակ ունի։ Կայացման գործում մեծ ներդրում ունեցող մի շարք երախտավորների անձնվեր գործն այսօր հիշում ու փառաբանում են պարային համույթի սաները։ Խումբանը դեղնի, նամ ջումրվա տանգին չալ է, ես պատի պարեմ։ Որոշեցինք, որ այս անգամ մենք ընդգրկենք համեսկի ցանկում 15 պարեր եւ այդ 15 պարերը նվիրել մեր 15 հին պարարվեստի մեր մեծերին, գործիչներին, որոնք երկար ճանապարհ են անցել։ Եվ կուզենայի, որ այսօր բուն նպատակը նայ, որ այդ մարդկանց անունը եւս մեկ անգամ վերհիշել եւ գուցե ոմանց համար ինչու՞ չէ բացահայտը նաեւ։ Եվ յուրաքանչյուրի համար մեկական պար նվիրում ենք իրենց։ Սուրեն Չանչուրյան, Վահրամ Արիստակեսյան, Վանուշ Խանամիրյան, Ազատ Ղարիբյան, Արշակ Հիվսոյան, Աղա Սիշաբոյան հենց այս անունների հետ է կապվում Անի պարային համույթի առաջխաղացումն ու ճանաչումը։ 15 պար, 15 երախտավորի է նվիրվում։ Կարող էինք վերցնել իրենց պարերը, բայց դա նախ շատ հեշտ տարբերակ էր մեզ համար, սակայն որոշեցինք, որ մերը նվիրենք։ Գուցե մի քիչ փոքր, մի քիչ համեստ, բայց իսկ դա մեզ ձեռքի գործը նվիրենք իրենց։ Համույթ կարող են ընդունվել 5 տարեկանից եւ տարիքային սահմանափակումներ չկան։ Հիմա նույնիսկ ոչ բավարար պայմանները չեն խանգարում պարապմունքների անցկացման համար։ Արդյունքները տեսանելի են։ Ուզենայի, որպեսզի մեր պետական այդերը պարային խմբերին մի քիչ ուշադրություն դարձնեն։ Այսօր ամենը, ինչ կատարվում է, մեր ծնողների օգնությամբ է կատարվում, պետական աջակցություն չունենք, թե զգեստների առումով, թե փորձասենյակի պայմաններում, թե աճը փառք ասոք կա։ Ճիշտ պրոպագանդայով, բոլոր այսպիսի համերգներով, ճիշտ կազմակերպված համերգներով, գրագետ ներկայացնելով հայկական մշակույթը, դրանով եւ իսկ մենք նպաստում ենք հայկական պարարվեստի զարգացման։ Միջոցառումն առանձնահատուկ էր իր տեսակի մեջ դրամատիկական թատրոնի գլխավոր ռեժիսոր Լյուդվիկ Հարությունյանը եւ պրոդյուսեր Տիգրան Վիրաբյանը եւս ներգրավել են միջոցառման կազմակերպմանը։ Պարային յուրաքանչյուր համար մի պատմություն թատերական մի խաղ է իրենից ներկայացնում։ Գործերը միջքան հնարավոր է թատերականացնել, համերգը առանձնանում է նրանով, որ 15 համար է, 15 ամյակներ, ղեկավարը 15 համարներ է պատրաստել եւ ամեն մի համարը նվիրվում է պարարվեստի մի շատ կարեւոր գործչի։ Հիշողությունն այն կամուրջն է, որ կապում է ներկան անցյալի հետ։ Մնալով հավատարիմ հիշողություններին ու անցած ուղում, պարարվեստի ջատագովներն ու տարածողները ստեղծում են նորը, հինը համադրում նորի հետ ու հանդիսատեսին ներկայացնում թարմ շնչով։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։